Կներեք, հարցը չհասցրեցի հիմնական զեկուցող ընդամ այդ պատճառով եմ ձեզ ուղղում։ Մի բան ինձ պարզ չէ, օրենքը 3 ամիս հետո ուժի մեջ մտնում, այլ ոչ թե որպես կանոն 10 հրապարակումից հետո 10 օր ժամկետում, այդ 3 ամիսը ինչու է պայմանված։ Երամսյա ժամկետի հետ կապված կարծում եմ պարոն փոխնախարար ավելի լուրջ, ավելի հստակ մեկնաբանություն կտա։ Ես ըստ էության նաև ենթադրում եմ այդ իրազեկման հետ կապված մենք խնդիրներ պետք է ունենանք կշերտների հետ կապված, որովհետև սրանք լուրջ խնդիրներ են, մեկ օրում այդ կշերտները հնարավոր չէ ձեռք բերել, նույնը ուրեմն իրազեկում, որովհետև մենք հսկայական քանակով մարդկանց հետ գործում ենք, որոնց այսպես ասած առօրյա հացի վաստակելը դա ուրեմն բեռնափոխադրումներն են, ընդ որում այստեղ առաջին հայացքից մենք ունենք տպավորություն, թե սա վերաբերում է միջազգային բեռնափոխադրումներին ըստ երևույթին միայն, բայց շատ լուրջ, շատ մեծ քանակությամբ նաև ներհայաստանյան բեռնափոխադրումներ են իրականացվում ոսկու հանքերից, պղնձի հանքերից, քարի հանքերից, և այս բոլոր դեպքերում հաճախ նաև խախտումներ են լինում, և այդ խախտումների մի զգալի մասը իմ խորին համոզմամբ ոչ միտումնավոր է, և դրանց մեղավորը ըստ երևույթին վարորդները չեն։